Լրատվական ռադիոյի եթերում ձեզ ողջունում է թարմ ուղեղով հաղորդաշարը, բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, խոսափողի մոտ Գարեգին Խումարյանն է, իսկ լրատվական ռադիոյի այսօրվա թարմ ուղեղը Թումանյանի թանգարանի տնօրեն, լրատվական ռադիոյի համայնքի ապագա կառավարությունը մշակույթի նախարարի տեխնացուն Արինե Թուխիկյանն է, բարև ձեզ։ Դուք սադրում եք, բարև ձեզ։ Ես կուզեի սկսել ամենակարևոր հարցից, որը վստահ եմ հիմա բոլորին հետաքրքրում է, ձեր կարծիքով, որոնք են հանրապետական կուսակցության 5 ամենակարևոր ձեռքբերումները վերջին տարիների ընթացքում, կատակեմանում այդպես մինարեք ինձ։ Նախնական զրույցի ժամանակ այդ մասին մի փոքր խոսեցինք, այնքան չկախեցիք այդ մարդու նկարը, մինչև նա գնաց։ Չկա ցանկություն կախելու։ Որպեսի հանեմ։ Չէ, կարծում եմ գնալուց հետո այդ նկարը արժի։ Այդ բերկրանքը ապրելու համար հանելու բերկրանքը։ Չէ, եւ որևէ մեկի նկարը չի կարող կախվել մշակութային հաստատությունում, որևէ մի առաջնորդի նկար երբևէ։ Այստեղ անձի հարցը չէր, այլ սկզբունքի հարցը, թեպետ մենք նախարարությունից հրաման ունեինք համապատասխան չափերով այն ժամանակվա նախագահի նկարը փակցնելու իմ աշխատասենյակում, այսինքն տնօրենների աշխատասենյակում, դա մեր թանգարանի կողմից չի արվել։ Դուք շատ ռադիկալ էիք հարցը լուծել այն ժամանակ, ես հիշում եմ, այսպես Թումանյանի նկարը կախել էիք, ասել էիք, չի կարող որևէ ուրիշ նկար լինել Թումանյանի կողմից։ Միանշանակ։ Հիմա բոլորը խոսում են այս պահի քաղաքական կոնյունկտուրայի մասին, բայց մեզ հետաքրքիր է ոչ այդքան մեր վաղը, որքան մեր վաղը չէ մյուս օրեն, որը շատ մշուշոտ է։ Մենք մեր բոլոր բարեկամներին, ընկերներին, համախոհներին փորձում ենք տրամադրել լուրջ հարցերի մասին մտածելու, հա։ Մենք այս մասին շատ ենք միասին խոսել։ Այ հիմա փոխվել է իրավիճակ։ Ես գիտեմ, որ դուք ունեք գոնե ձեր համար ձևակերպած այն առաջնահերթ ու կարևոր քայլերը, որոնք պետք է արվեն երկիրը որակապես փոխելու համար։ Եթե չունեք էլ, եկեք սկսենք այդ մասին արդեն կամաց-կամաց մտածել, որովհետև իրավիճակը փոխվել է։ 5 անհրաժեշտ քայլ ըստ Նարինե Թուխիկյանի։ Նախ ընտրական գործընթացի մաքրում, մաքրազերծում, դիզինֆեկցիա, այսինքն որ հաջորդ ազգային ժողովի հաջորդ ընտրությունները լինեն բացառապես արդարության, թափանցիկության շրջանակներում։ Ուրեմն առաջինը դա, երկրորդը գուցե դրանից նաև բխող արդարադատության հարցը Հայաստանում, քնչական մարմիններ, դատարաններ, դրանց անկախությունը, կրթական ոլորտում մեծագույն և շրջադարձային բարեփոխումներ, ֆինանսատնտեսական ոլորտում ուրեմն հետաքննություններ, աուդիտներ պետական բյուջեի ծախսերի հետ կապված, նաև շուտափույթ ենթադրում է, որ պետք է ուսումնասիրվի, թե ինչ քանակությամբ և ովքեր են դրամ դուրս հանել Հայաստանից այս շրջանում, այս ընթացքում, և համապատասխան միջոցառում դրանց աղբյուրի ստուգում, այդ ֆինանսական միջոցների գոյացման աղբյուրի ստուգում և հարկ եղած դեպքում նաև սառեցում, դատական պրոցեսներ և այլն և այլն։ Նշված ուղություններից որ մեկն եք պատկերացնում ամենամանրամասն ձևով, նկատի ունեմ, նշված 5 ուղություններ էին, ես կուզեի շարունակել այն գծով, որը որ ձեզ համար ամենապարզն է, այսպես ասեմ։ Երևի կրթական մաս, կրթական մշակութային բնապահպանական, անշուշտ էս բոլոր, այսինքն Հայաստանում այսօր չկա մի ոլորտ, որը ապականված չլինի, որը աղետալի վիճակում չլինի, և բոլոր ուղություններով հարկավոր է զուգահեռաբար աշխատել, ներգրավելով պրոֆեսիոնալ ուժեր, պետականամետ մտածողություն ունեցող մարդկանց, և ես մասնագետ չեմ, դրա համար վախենամ չկարողանամ մանրակրկիտ ասել, ինչ պիտի արվի, ինչ քայլեր պիտի արվեն, բայց այդ ոլորտները կարող եմ նախանշել, իրապես չկա որևէ մի ոլորտ Հայաստանում, որը կտրուկ առողջացման, ոչ միայն առողջացման, այլև 180 աստիճանով վերակազմավորման խնդիր չունեն այսօր։ Հայաստանին մշակույթի նախարարություն պետք է, թե չէ։ Ես կարծում եմ, որ երևի թե չէ, ենթադրում եմ, որ կառավարությունում գուցե կարելի է մի, չգիտեմ, վարչություն, բաժին, հիմա ինչպես իրավագիտորեն չեմ կարող ճիշտ ձևակերպել, բայց այդպիսի մի բան, որը
ուղղակի կկոորդինացնի պետական բյուջեի հատկացումները եւ նաեւ կմշակի նախ եւ առաջ կմշակի պետական քաղաքականություն մշակույթի ոլորտում, որտեղ ինչպես մեր վերջին 10 կամ նույնիսկ 20 տարիների կյանքը ցույց է տվել, նախարարությունը չի մշակում պետական քաղաքականություն ստրատեգիական, ուրեմն ճանապարհը չի ցույց տալիս, ինչ է ուզում Հայաստանը այս ոլորտում, ինչ ռազմավարություն ունի։ Ես գիտեք, այդ միշտ հետաքրքրել է։ Դուք պետք է որ շրջաբերականները ստանաք, հա, երբ ինքը այդ ռազմավարությունը այնուամենայնիվ հրճակում է, երբ ինչ-որ թուղթ է դուրս գալիս նախարարությունից, որի վրա գրված է, որ սա մշակույթի ոլորտում Հայաստանի Հանրապետության պետական քաղաքականության հիմունքներն են։ Այդտեղ ինչ է գրված մեջ, այսինքն վերջին թուղթը, որը դուք ստացել եք նման վերնագրով, ինչ էր ձևակերպում։ Ես կարծեմ, որ այդպեսի թուղթ չենք էլ ստացել, անկեղծ ասած, համենայն դեպս ինչ որ նախարարությունից հրահանգներ իջնում են, դրանք կապ չունեն ռազմավարության հետ, դրանք ընթացիկ հարցեր են, դրանք միջոցառումների մակարդակի բաներ են, այսինքն հանդիսություններ, որոնք բխում են ոչ մի բանից, այսինքն ռազմավարությունը բխում չէ, պարզապես կա բյուջե, այդ բյուջեն պիտի ծախսվի, հիմա ոնց կծախսի, այնքան որ ծախսվի, այսպես ասեմ։ Եվ հիմնականում ոչ մի ռազմավարություն էլ իրականում չի մշակված, ռազմավարությունը շատ լուրջ բան է, դա հիմքերի հիմքն է, դրա վրա պիտի կառուցվի, իսկ մնացած ուրեմն հաստատությունները, որոնք գործում են այդ ռազմավարության տակ, նրանք պիտի ազատ լինեն, պարզապես ապահովելով քաղաքականությունը, մեծ մշակութային քաղաքականությունը, որը չկա, և կարծում եմ միայն մշակույթի ոլորտում չի դա, նաև կրթության ոլորտում ենթադրում, ամենուրեք չկա պետական ռազմավարություն։ Նայ, ասեք, ինձ խնդրում եմ, այս ամենամեծ առեղծվածն է իրական։ Ես համաձայն եմ, որ չկա, այսինքն ոչ կրթության, ոչ բոլոր այն բաների մեջ, որոնք կապված են մարդու մեջ ներդրում անելու հետ, քաղաքացու այն մոդելը ստանալու հետ, պարզ չի եղել։ Բայց այս դեպքում ասեք, ինձ խնդրում եմ, ինչպես ստացվեց իմ մոտ տպավորությունը վերջնականապես հաստատվեց այս դեպքերից երևի մի ամիս առաջ, երբ այնպես ստացվեց, որ կապույտ մազերով աղջիկ այդ տենց մի քիչ շփվեցինք Արցախում, եթե հիշում եք, տենց պրոբլեմների ստեղծված, որտեղից մեզ երիտասարդություն, որը սովորել է անռազմավարություն դպրոցում, ապրել է անռազմավարություն երկրում մշակութային առումով, հստակ համոզմունք նրա, որ հաղթելու համար ճիշտ լինելը հերիք է, ու լիքը էլի լավ բաներ, որոնք որ չասեմ նախորդ կիսասերունդը օրինակի համար չի ունեցել, այդ որտեղ, եթե չկա այդ ռազմավարությունը, երեխեք հարաբարակի որտեղից։ Դե ընդհանրապես ճշմարտությունը ամենից բարձրն է, ինչպես մենք գիտենք հին հունական երկխոսությունից, չէ՞, ճշմարտությունը ամենա առաջնայինն է անգամ ընկերոջի չէ, այդ երեխեքը որտեղից, ես դա բնական երևույթ է, ըստ երևույթին դա բնությունից դրված, ու նաև այդ երեխաները, որ ասում եք դրանք շատ լավ կրթություն են, ինքնակրթություն են ենթադրում են որ ստացել, այսինքն դա գուցե եւ աքսիոմատիկ ինչ-որ մի բան է, ճշմարտության ձգտումը և ճշմարտության առաջնայնությունը իսկապես առաջնային է, այնպես որ գուցե բնազդային մակարդակով, գուցե ինքնակրթության ճանապարով իվերջո հանգվել է այս սրան, այո, ճշմարտությունից ավելի բարձր բան չկա, և հիմա ճշմարտության հաղթանակն է ստեյության, բայց ոչ այդքան այդ մասին էի խոսում, այլ մի կրթական համակարգում, որը առանձնապես լավը չի եղել խորհրդային ժամանակ, որը բռնաբարվում է 91 թվականից սկսված բոլոր հնարավոր ձևերով, ու այսինքն արվում է ամեն ինչ, որ ինքը չլինի, ինչպես ստացվեց, որ այդ կրթական համակարգի ու մշակութային միջավայրի պրոդուկտը այնուամենայնիվ այսքան մրցունակ է։ Դե ես էլ եմ ասում, ենթադրում եմ, որ դա ներքին պոտենցիալի ժայթքում է պարզապես, մարդկանց ներքին պոտենցիալի ինքնակրթության բաց աշխարհի հետ շփվելու արդյունք է։ Եթե երեխեքի վրա որ մի քիչ էլ աշխատվեր ժամանակին, եթե պատկերացնում եք ինչ կլիներ, դրա համար էլ չի աշխատվել, և մտածվել է երևի, որ ինչքան ճնշման տակ պահվի,
այդ սերունդը կամ ընդհանրապես մարդիկ եւ դա ակնհայտ է այնքան բոլոր հարցերը ավելի հեշտ կլուծվեն, բայց ժայթքումը տեսակ մենք մի հաղորդում ունենք գրված տարիներ առաջ, այն ժամանակ կրթության նախարարը դեր Արմեն Աշոտյանը, դուք շոկի մեջ եկել, ասում եք, ինչպես կարող են նշմեք, որ վարչապետի ու նախարարի դիմաց երեխաները արտասանում էին, այսպես ձոներ էին ձոնում։ Այ ես էլի այդ անընդհատ է սրա մասին եմ մտածում, այն դպրոցը, որտեղ որ դա տեղի է ունեցել, այսինքն ոնց է դպրոցը տվել այս նույն երեխեքին երագույնները, ձեռքները, դեմքները ներկած հրապարակում, որտեղից էսքան սկզբունքայինություն, որտեղից չարու եւ բարու վերա։ Իսկ ոչ ոք ճիշտ սխալ, ես խոսում եմ այնպես են համամարտային արժեքային առանցքի հետ միասին գնալու վճռականության մասին խոսքը։ Դա երևի ներքին բնության կանչ է, չգիտեմ, գուցե այդպես է։ Բնությունը իրենը ասում է։ Խոսում ենք կրթական համակարգում եւ մշակութային միջավայրում համակարգային այն բացթողումների մասին, որոնք եղել են 30 տարիների ընթացքում եւ երիտասարդային մարդկանց մասին, ովքեր իհեճուկս այդ համակարգի այնուամենայնիվ ինչ որ կերպ, ինչ որ հրաշքով հայտնվել են։ Եկեք կրթության մասին մի փոքր խոսենք։ Այ հիմա կարծում եմ շանս կա լուրջ զրույց ծավալելու այն մասին, թե ինչ պետք է իրենից ներկայացնի մեր երկրում ամեն ինչը, այսինքն հիմա վիճակը հեղեղուկ է, ով էլ գա իշխանության, ինքը լինելու է շատ պուպուշ, որովհետև չի ունենալու միանձնյա որոշումներ կայացնելու պարշաչայնարան, այսինքն մարդկանց ձայնը ներկա կոնֆիգուրացիայի մեջ ու ապագա կոնֆիգուրացիայի մեջ էլ, անկախ նրանից, թե ինչպես կստացվի, ինչ անել կրթության հետ, ինչպես փոխել, սկսենք հանրակրթական դպրոցից, հա մենք բոլորս գիտենք ինչպես են մարդիկ դառնում տնորեն, կոռուպցիոնիշ բուրգի միջով են աստում, այդ մասին էլ ենք շատ խոսացել եւ այլն, 1600 տնորինացու մենք ունենք երկրում, որպեսզի միանգամից փոխենք այդ հարցը, լուծենք, կարծում եմ տնորեններից շատ բան է կախված դպրոցին։ Գիտեք, նախորդ բանին մի հատ փոքրիկ ուրեմն անդրադարձ անեմ, բնության մեջ մենք տեսած, բոլորս տեսել ենք ապարաժի մեջ մի ծաղիկ է աճում, հանկարծ անջուր, ան ընդհանրապես, հա, գուցե եւ անարև, բայց աճում է։ Այ հիմա ինչ որ կամ անապատի մեջ տարին մեկ անգամ չնաշխարիկ մի ծաղիկ է աճում, գուցե մեկ օր է ապրում կամ չգիտեմ ինչ, բայց դա լինում է։ Հիմա դա եղավ մեր ժողովրդի հետ, մեր հասարակության հետ, հատկապես երիտասարդության հետ։ Ուրեմն ճնշումը հակադիր բաները երբեմն ունենում է, ոչ երբեմն, այլ միշտ։ Կա ճնշում եւ կա հակաճնշում։ Հիմա ինչպես ասում եք 1600 մանկավար։ Ես կարծում եմ, որ կա, եւ եթե անգամ քանակական առումով այդքան մարդ չգտնվի, ամեն դեպքում երբ որ փոխվում է մտնոլորտ, իսկ կարևոր է այստեղ մտնոլորտի փոփոխությունն է, շատ բան կարելի է անել։ Այնպես որ հիմա այդ նույն ուսուցիչները կամ տնորենները, ովքեր միշտ ներքաշված են եղել խարդախությունների մեջ, ընտրական կաշարքի մեջ են, այսինքն ընդգրկված եղել, նրանք գործել են համապատասխան գաղջ մտնոլորտի, ինչպիսի իրենց, այո, այդ կանոններով են աշխատել։ Ես վստահ եմ, որ նրանց մեծ մասը, եթե ոչ բոլորը, դեմ են եղել իրականության մեջ, նրանք այլ պայմաններում կկարողանային երևի թե ազնիվ մնալ, բայց դա այլ ընտրության հարց է։ Դու ինքդ ես որոշում գաղջ մտնոլորտում գաղջվել, թե ամեն դեպքում պահպանել քո մաքրությունը։ Մի անգամ Անահիտ Բախշյանի հետ էինք այս մասին խոսում, ես գնացուցակի նորից անոթացել եմ տնորեն դառնալուց, շոկի մեջ պատմում եմ, ասում եմ, Տիկին Բախշյան, դու գիտես, ճիշտ դու լուսնից ես իջել, սովետի ժամանակվանից այդպես է, այս ժամանակ ժողկրտ բաժնում էի աշխատում, տնորենը 500 ռուբլի ամեն ամիս վերև, այսինքն տասնամյակներ շարունակենք մենք այս ամեն ինչ ունեցել։ Եկեք խոսենք, գիտեք, մի փոքր եկեք ռիսկերի մասին խոսենք, հա, սա առաջին դեպքը չի մեր վերջին 30 տարվա ընթացքում, երբ բոլորը սարսափելի ոգևորված են, բոլորը ահավոր ոգևորված էին, երբ ընթերցվեց անկախության հռչակագիրը, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը եկավ իշխանության, հետո ոչ պակաս ոգևորված էին, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը գնաց իշխանությունից,
բոլորը շատ ուրախ էին, երբ Կարեն Դեմիրճյանը վերադարձավ Վազգե Սարգսյանի հետ, սկսեցին ընդհանուր այդ քաղաքական կառուցվածքը ստեղծել։ Հետո հասարակության առնվազն մի մասը ահավոր ուրախ էր հոկտեմբերի 27-ից հետո, դա էլ է եղել։ Ժողովուրդները պարզ է դասեր չեն առնում եղածից, բայց այնուամենայնիվ ձեր կարծիքով ինչ կարող է արվել հիմա, որպեսզի բացառվի հիասթափությունը հետո։ Ես ենթադրում եմ, որ մինչև հիմա ինչ որ դուք նշեցիք, ինչ որ եղել է եւ ոգևորության ալիքներ են բարձրացել, գուցե բացառությամբ 88 թվականի, ի տարբերություն այդ բոլորի, այսօր այսպես ասեմ, առաջամարտիկները կամ հեղինակները երիտասարդներն են, ու այստեղ որակական շատ մեծ տարբերություն կա։ Ուրեմն նախորդ ոգևորությունների եւ այս ոգևորությունների, այստեղ ինտելեկտուալ ոգևորություն կա, ես դա եմ տեսնում, որովհետեւ այդ երիտասարդները, որ սկսեցին, պայթեցին, այսպես ասած, լավ առումով, նրանք իրենց միտքը պայթեց, ոչ թե հույզերը պայթեցին նախ եւ առաջ, այլ միտքը ու տարածվեց եւ արագեցին իրենց մտքով, իրենց ապագայի տեսլականով։ Երբ ասում են երիտասարդներ, ինձ այս դա շատ հետաքրքիր է, Նիկոլ Փաշինյանը ի նկատի ունվի այդ երիտասարդներ ասելու մեջ, թե ինքը արդեն չէ։ Ինքը երևի հոգեբանական, Գալուս Սահակյանի համեմատած իհարկե, այո, բայց ընդհանրապես։ Չէ, հետո բան կա, չէ, սանդղակ կա, կարծեմ հոգեբանության կամ չգիտեմ ինչի մեջ, մինչև որ տարիքն է երիտասարդ համար, երևի Նիկոլ արդեն այդ տարիքից դուրս է, բայց Նիկոլը ոչինչ չէր կարողանալ, եթե իր շուրջը չլինեին այդ երիտասարդները, թե տարիքային առումով երիտասարդները, թե թարմության առումով, մտածողության թարմության առումով, այստեղ անպայման չի ծննդյան թվականը հաշվարկել, այսինքն հանել 2018-ից ծննդյան թիվը, այլ մտածողության թարմության մասին է։ Հավանում եք իրեն։ Ո՞ւմ։ Նիկոլին։ Հիմա այո, շատ։ Ինչն է իր մեջ հավանում ամենաշատը եւ ամենաշատը չեք հավանում։ Ես չէի սպասում, ճիշտ ասած, իր որ Նիկոլը կարողանա ալգորիթմը հստակ սահմանել իր քայլերի։ Այսինքն նա մտածում է ռազմավարորեն եւ շատ հստակ, կոնկրետ ժամանակին եւ առանց երերալու տակտիկական մարտավարական քայլեր անում է։ Մինչեւ այս պահը համենայն դեպս չի եղել մի բան, որ ինձ կասկածի տեղի կտա։ Ինքը պարլամենտական, ուրեմն, դաշինքի անդամ է, ուրեմն պիտի բոլորի հետ էլ բանակցի ուրիշ հարց, թե հետո ինչ, բայց բանակցելը ճիշտ է եւ սա ինչպես իրենք ասում են։ Ինչի՞ չի հաստատեցրես մի խոսքով։ Չէ, բանակցելը ոչ, բանակցելը չէ, բոլորի հետ պիտի բանակցի, ինչու հանրապետականի հետ կարելի է բանակցել, բարգավաճի հետ չի կարելի, որտեղ է գրված։ Բայց անշուշտ ես կարծում եմ նրանք այնքան սթափ են, որ շատ լավ ճանաչում են բոլորին էլ, բոլորի անցած ուղին իրենց աչքի առջև է, գիտեն ովքեր կարող են թիկունքից հարվածել եւ երբ կարող են եւ ինչ գնով կարող են հարվածել։ Այնտեղ հիմնականում առևտրականներ են, կներեք արտահայտությանս համար, ազգային ժողովում կուսակցական ֆրակցիաները նկատի ունեմ բացառությամբ ելքի, ցավոք սրտի միայն այդ մի փոքրիկ դաշինքն է, որին ես չեմ կասկածում կոռուպցիայի եւ վաճառականության մեջ։ Ես կարծում եմ նրանք այնքան խելացի են, որ չեն թակարդը չեն ընկնի բանակցային առումով։ Ինչի՞ չա, ի՞նչն է ձեր մոտ, չկա որևէ բան, որը տագնապի առաջացնում այն ամենայնիվ, միանշանակ դրական է կերպարան կալ։ Այս պահին այո։ Այո, հիմա դեռ որ այո։ Իսկ մի տարի առաջ։ Մի տարի առաջ չէի մտածել։ Մի տարի առաջ չէի մտածել։ Ինչը ձեզ ամենաշատը զարմացրեց այս երկու շաբաթվա մեջ։ Ես անկեղծ լինեմ, ես շատ հուսալքված էի։ Թեպետ բազմիցս մեր Թումանյանը քաղաքացի հաղորդման մեջ, Թումանյանին ցիտ մեջ բերելով, միշտ նշում էինք, կամ հաճախ նշում էինք, որ հուսահատություն Աստծո դեմ, դեմ առարք է, մեղք է, այո, բայց իրոք
իրավիճակը ինձ համար օրհասական էր դառնում արդեն։ Ոչ թե որտեվ ես ինչ-որ ճնշումների տակ էի, այդ մթնոլորտը, այդ սուպեր գաղճ մթնոլորտը իսկապես դարձած, և ինքան մութ էր ամեն ինչ, սարսափելի մութ էր։ Կարծես ես կուրացել եմ, ոչ մի լույս չեմ տեսնում, մեղք եմ անում երևի, բայց այդ զգացողությունը ես ունեի, ու այնպես էր ապականված ամբողջ դաշտը, թե քաղաքական դաշտը, թե ամեն դաշտը, այնպես էին կարողացել ապականել։ Ես մտածում էի, որ վերջ, այսինքն մենք ոտքի չենք կանգնելու մեր ողնաշարը, մեր հասարակության ողնաշարը, անգամ մեր երիտասարդության ողնաշարը, այլևս երևի թե հնարավոր չի լինի շտկել։ Ու ամենամեծ զարմանքը և համոտ ինձ, այսինքն, որ ես այդպեսի մտքեր եմ ունեցել, այս երեխաները, այս երիտասարդները ինձ շատ մեծ դաստվեցին։ Այդ թեմայով մա շատերն են մեղանչում, ի դեպ, որովհետև Գուրգեն Արսենյան երեք կենտրոն հեռուստաընկերության եթերում մոտավորապես նույն բան ասում է, լավ, ինչքան կարելի է, դրսի գործընկերները ինձ անընդհատ հարցնում են, բոլորը գիտեն վիճակը, ոնց էլ ասում, ձեր ժողովուրդը հասարակությունը ռեսուրս չունի ընդ վզման, ասում ես էլ դե մի բան ասում եմ, մենք հին ազգ ենք, մենք գիտենք ձևը ոնց է, դուք չեք հասկանա բան եւ այլն եւ այլն, բայց վերջ ինչքան կարելի էլի այդպես։ Այո, մի խոսքով ամենամեծ անակնկալ եւ ամենամեծ հրաշքը այս վերածնուններ, հրաշք ըստեղ էլ ավարտենք, կարծում եմ, շնորհակալություն տաղավար գալու համար, հարգելի ռադիո լսողներ, ռադիո դիտողներ, ալիքը մի փոխեք, դուք լրատվական ռադիոն եք լսում։